Ամերիկայից մեր ալիկին մեքենա են նվեր ուղարկել, բայց իրենք չեն կարողացել, այդ անձնավորությանը չի կարողացել գալ մասնակցել մեր այս երեկոյին, բայց հիմա ձեր դուք կլսեք մի շատ լավ երգիչի, որը շատ լավ կատարում է այդ երգերը, խնդրում եմ ծափարեք այդ երգիչին, հետո կասեմ ով է, մեքենատ կստանաս Մաքսատնից 20 տարի հետո. Մի հատ ավելի լավ ծափարեք այդ երգիչին. Հավաքվել ենք տես այսօր, մատերի մեր շուրջ բոլոր, կոգենաց հետով լինի, ճատ հովելարներ սիրելի, կոգենաց հետով լինի, հովելարներ սիրելի, շնոր հավոր, շնոր հավոր ծնուդ ընդմարի, վարարևըդ երկար լինի ուչ մարի, կարուները թոմիշ մացվերալ վարդերո, եկեք սիրենք իրար նայենք բարձ աչկերո, շնոր հավոր, շնոր հավոր ծնուդ ընդմարի, վարարևըդ երկար լինի ուչ մարի, կարուները թոմիշ մացվերալ վարդերո, եկեք սիրենք իրար նայեք պարձ աչկերով։ Իշ կանապես այս կյանքում միշտ բարինեք ես մախտու, երջանկություն սերը բարի, հոբելարնե սիրելի, երջանկություն սերը բարի, հոբելարնե սիրելի, շնոր հավոր, շնոր հավոր ծնուդդ բարի, բարարևդ երկար լինի ուչ մարի, կարուները թոմիշ մասվերալ վարդերով, եկեք սիրենք իրար նայենք պարձ աչկերով, շնոր հավոր, շնոր հավոր ծնուդ ընդմարի, վարարևդ երկար լինի ուչ մարի, կարուները թոմիշ մասվերալ վարդերով, եկեք սիրենք իրար նայենք պարձ աչկերով։ Շնորհակալություն։ Ծափերով ժողովրդավարը ծափարենք մեր մեծ վարպետ Ալի Գուլյաշյանի։ Հովելյար ես դարձել դու ել այսօր, շվիտները չորս կողմդ բոլոր, հավաքվել է մանկության ընկերներ, գնացիք իմ շահել օրե, ախ տարիրե, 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 կեզ բերեցին 50 կարումնե, ախ տարիրե, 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 ինչ ութրակ այդ կան հերումնե, ախ տարիրե, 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 ինչ ութրակ այդ կան հերումնե, ախ տարիրե, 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 մերեցին 50 կարուններ, չար։ Ավեսով չար։ Կարիները տանցան երասի պես, բանուկի իր դուր երեկ ասեց, այսօր դարդեն 50 տարի տանցան, անսած կյանքը դարդեն ուշ դարձավ, ախ տարիներ, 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 ես վերեցին 50 կարուններ, ախ տարիներ, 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 ինչ ութրակ այդ կան հերումներ, ախ տարիներ, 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 ես վերեցին
տարին է, ինչու թրակ այդքան հերումն է չա։ Այդքան հերոմն է, ախտարին է, տարին է, տարին է, կեզ վերեցին հիսում գարում է, ախտարին է, տարին է, տարին է, ինչ ու թրակ այդքան հերոմն է, բրավո, շնորհակալություն, Կարեն Մովսեսյան, ծափարենք մեր մեծ վարպետին,